թեթև անդրադարձ Հորեկա ոլորտի մեր մի քանի համագործակցություններին։ Կուզեմ առանձնացնել Էպոկա հյուրատունը, որը գտնվում է Ծաղկաձորում, բաղկացած է 3 քոթեջից եւ դա իրականացրել ենք Կուլթոմ դիզայներական ընկերության հետ։ Շատ հետաքրքիր պրոյեկտ էր իր առանձնահատկություններով, 3 քոթեջն էլ իրարից տարբերվում են իրենց ինտերիերներով եւ մեր նաեւ իրականացրած բազմոցների տարբեր եւ շատ հետաքրքիր մոդելներով։ Կուզեմ անդրադառնալ նաև Կոմո ռեստորանին, որը իրականացրել ենք ռուսական DA Bureau դիզայներական ընկերության հետ համատեղ։ Շատ հետաքրքիր մոդելներ էին ընտրված, փայտյա հիմքով եւ նաև մետաղական հիմքով բազկաթոռներ էին, շատ հետաքրքիր պրոյեկտ ստացվեց, ինտերիերը շատ սիրուն ձևավորվեց եւ կուզեմ նաև անդրադառնալ Տրամփ ռեստորանին։ Առանձնահատկությունը կայանում էր իրենց ընտրած մոդելով, որը տարբեր մոդուլային չափսերով եւ ձևերով իրականացրեցինք եւ ամբողջ ռեստորանը կահավորեցինք միանման նույն մոդելով, բայց շատ հետաքրքիր ինտերիեր ձևավորեցինք։